Տավուշից։ Մի ընդհատեք ընդհատողներին։ Ուրեմն լսեք ինձ, պարոն Խաչատրյան, նախ սուս մնացեք, երկրորդը նախ լռեք, հետո իմ հետ խոսեք հարգալից, հետո միացեք ձեր չափերը։ Լավ չեք գծում ուրեմն, լավ չեք գծում, ուրեմն ես կգծեմ հիմա ու հանգստացեք, հանգստացեք, հանգստացեք ասեցի, հանգստացի, հանգիստ, հանգիստ, շարունակեք, տիկին Վարդանյան։ Խնդրում եմ վերականգնեմ։ Չեմ ապահովելու, շարունակեք ձեր ելույթը։ Ատենց, շարունակեք ձեր ելույթը։ Ժամանակը խնդրում եմ Շարունակեք ձեր ելույթը։ Հանգիստ, շարունակում եմ, հանգիստ, հանգիստ։ Ուրեմն, ըստ այս մարդկանց, ռուսի շպիոն են։ Տիկին Վարդանյան, հարգալից խոսեք, պատկանավոր։ Հարգալից խոսեք։ Դուք էլ տեղից մի արա, դուք էլ լռեք, պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, լռեք։ Դու չի դուք հա, ու հանգիստ, դու չի դուք հա, դու չի դուք հա։ Այո, շատ։ Այո, շատ, նստեք, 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 նստեք։ Տիկին Վարդանյան, հարգալից շարունակեք։ Սոնա Ղազարյանի եւ Մարիա Կարապետյանների ասածների մեջ տարբերություն չկա։ Ուրեմն, ըստ իրենց ռուսի շպիոն են հնչակյանները, ռամկավարները, հայ առաքելական եկեղեցին, Դաշնակցությունը ու միակ ինքնիշխանն է Նիկոլ Փաշինյանը։ Այն Նիկոլ Փաշինյանը, որը ուշադրություն, Իլհամ Ալիև, փետրվարի 14, 2024 թվական, Հայաստանը պետք է սահմանադրությունից հանի անկախության հռչակագրի մասին հղումը։ Ինքնիշխան Նիկոլ Փաշինյան, 2025 թվական, ապրիլ 16, ՀՀ նոր սահմանադրությունում չպետք է հղում լինի անկախության հռչակագրին։